Հարգելի գործընկերներ, երեկ երեկոյան մինչ մենք այստեղ թեժ քննարկումների մեջ էինք, Գեղարքունիքի մարզում, Գավառում տեղի է ունեցել շատ տհաճ միջադեպ մարդկային կորուստներով, որը հետո մանիպուլացվել է նաև զանգվածային լրատվական միջոցների կողմից, և ամբողջական պատկերը մինչև հիմա չունենք, բայց ընդհանուր առմամբ ուզում եմ, որ մենք գնահատական տանք ստեղծված իրավիճակին և հանցավորության այն բարձր մակարդակին, որի մեջ մենք, որին ականատեսենք և որը ունի շատ հստակ պատճառներ։ Դրա պատճառները և դրա մեղավորությունը ես կարծում եմ կիսում ենք մենք որպես խորհրդարան, որ չենք կարողացել ժամ առաջ առողջացնել համարժեք քայլերով, լուծումներով դատական իշխանությունը, դատական իշխանության խայտառակ իրավիճակը և այս իրավիճակի ուղիղ հետևանք է հանցավորության աճի, և դատական իշխանության այդ վիճակն էլ պայմանավորված է սահմանադրական դատարանի հարցը չլուծելու մեր անվճռականությամբ և ավելի հասուն լուծումներ գտնելու անընդունակությամբ։ Եվ պիտի ուզեի, որ այս խնդրով հավանաբար միջոցներ գտնենք և ոստիկանապետ Արման Սարգսյանին հրավիրենք ազգային ժողով, որպեսի որոշ պարզաբանումներ ներկայացնի, և ավարտելով կարծում եմ, որպես խորհրդարան պիտի մեր զորակցությունն ու աջակցությունը հայտնենք ոստիկանական ուժերին, ովքեր համավարակի այս ողջ ժամանակահատվածում իրենց ծառայությունն են բերում մեր ժողովրդին, և առավել ևս երեք այդպիսի պայմաններում շարունակել են իրենց ծառայությունը, և վստահ եմ, պիտի շարունակեն ծառայել մեր երկրին, մեր պետությանը։ Շնորհակալություն։ Վլադիմիր Վարդանյան։